2013 թվականի հունվարի 28-ին հանձնաժողովը լիցենզավորման մրցույթեր հայտարարել 103.2, 104.5, 104.7, 104.8 եւ 105.3 մեգահերց հաճախականություններով Ստեփանագերտ խաղակի միաժամանակ մեկ կամ մի քանի շրջանների տարածքում ընդհանուր սողվացության ռադիոհաղորդումների եթերային վերահերարցակման մասին։ Մրցույթի մասին տեղեկատվություն հրապարակելու օրվանից սկսած 30 օրվա ընթացքում ոչ մի հայտ չի ներկայացվել։ Դրա հիման վրա որոշված մրցույթը համարել չկայացած։ Որակարգի -2 հարցերը վերաբերում էին հանձնաժողովի նախկին որոշումներով փոփոխությունների կատարմանը։ Սամու엘 Խաչատրյան անհատ ձեռնարկատերը տեղեկացրել է հանձնաժողովին իր գործունեության վайրի փոփոխության մասին, ընտրելով կատարել համապատասխան փոփոխությունը։ Իսկ CITFM-ի համանախագահ պատասխանատվությամբ ինկերությունը հայտեր ներկայացրել հանձնաժողով՝ ռադիոհաղորդումների եթերային հերարցակման լիցենզիայի վերաձևակերպման վերաբերյալ, որը կապված է ընկերության իրավաբանական հասցեի և տնորենի փոփոխման հետ։ Որակարքի կազմակերպչական հարցերի շարքում Հայաստանի Հերոստատեսության Եվրադիոյի ազգային հանզնաժողովի հրավերով մարտի 25-ին Երևանում կայանալի համատեղ նիստին մասնակցության հարցեր։ Վերջին համատեղ նիստում ամփոփվելու են համագործակցության շրջանակներում 2012 թվականի ՈՒԱՍ տարվա առաջին եռամսյակում հերահաղորդակցության այդ թվում հերոստատեսության Եվրադիոյի բնակավարում կատարված աշխատանքները, նաև քննարկվելու են 2013 թվականի համատեղ աշխատանքային ծրագրի հաստատման վերաբերյալ հարցեր։ Գործուղման համար առաջարկվեց կազմակերպել որի աշխատանքային խումբ โกฮารุสตամյան Սամել Սայան որ